Այս ընթացքում տեղի ունենում հայ-թուրքական հարաբերության կարգավորման բանակցություններ։ Թուրքիան տարիներ շարունակ նախապայմաններ դրել, որ Հայաստանը հրաժարվի հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից։ Ըստ ձեզ այս բանակցությունների ընթացքում ցեղասպանության ճանաչման հարցը ինչ վիճակում է, Հայաստանի իշխանությունները ինչպես են այս հարցում գործում։ Իմ կարծիքով ներկայիս իշխանությունները, ինչպես գիտեք, վարում են թերքահպատակ քաղաքականություն։ Կարծում եմ, որ ներկայիս իշխանությունների որևիցե բանակցություն Հայաստանի հայկական շահերից չի բխում։ Ինչպես գիտեք, Ադրբեջանի հետ կապված նախ եւ առաջ իշխանությունները 5 կետերի հետ կապված ընդունել են Ադրբեջանի առաջարկները եւ որևիցե ձևով չեն ներկայացնում հանրությանը, թե որն են այդ 5 կետերը։ Ամենայն հավանականությամբ դա Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելն է իրենց կողմից, ես այդպես եմ պատկերացնում ամենայն դեպս։ Իսկ ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերություններին, ցեղասպանության ճանաչումը մեր պատմական ողբերգությունն է, մեր հայ ժողովրդի ողբերգությունն է, եւ որևիցե պարագայում դրա ուրացումը որևիցե հայի կողմից դա դավաճանություն է եւ թշնամություն է հայ ազգի նկատմամբ։ Մենք հիշում ենք մեր բոլոր զոհերին, մենք խնկարկում ենք նրանց հիշատակը։ Մեզ համար անընդունելի է որևիցե բարեկամություն թշնամու հետ, հայ ժողովրդի հաշվին, հայ ժողովրդի ինքնասիրության եւ թասիբի հաշվին։